Astanai masin, yerek întunvele 18 pastatghterits baghkatsats phathet, ait tvum arzanagrayin voroshum, havakakan anvtangayin paymanagri kazmakerputyana, aisinkan hapkin, APH ditorti karkhavichak shnorelu masin. Pashinyan kochvats khamachika APH gaghartajogovum asel er vor shat karevor e naev hstak patasxan tal hetevial hartsin artsyok APH antam yerknere chananchumen mimyants michev 91 tvakanin hastatvats samanere vorpes APH himnanar pastatghter ais hartsi drakan patasxane shat karevor e APH taratskum kayunutyan yev avtangutyan hamar arants ais hartseri hstak parzabanman yes vagajam em hamarum APH Hei, hapkum ditorti karkavichak stanalu dimumi verabereal voroshman kayatsuma. Asets yev kvarkets kogm, yev ait voroshuma kayatsvets, yev ait voroshman artyunkum Aderbejdjane, vorpes, APH, antam, yerkir, ditorti karkavichak statsav hapkum. Isk da nshanakum e sireli zhoghovurt, vor Pashinyani tetev dzerkov, Lernayin Karabagh-e, Artsakh-e, aylevs, hamarvum e hapki patasxanatvutyan goti. Isk da nshanakum e vor Սրանից հետո Ռուսաստանը հապկի փաթեթավորմամբ կարող է փորձել օրինականացնել Զանգեզուրի հարավային Հայաստանի անեքսիան, որպեսզի ստանա Զանգեզուրի միջանցքը։ Երեկ Աստանայում Պուտինը հրավիրել է Նիկոլին եւ Ալիևին Եռակողմ հանդիպում անցկացնել եւ վերջնական համաձայնության գալ շատ մոտ ապագայում։ Պուտինը ասել է. Ես հաճույքով հրավիրում եմ Ադրբեջանի նախագահին եւ Հայաստանի վարչապետին։ Պետք է համաձայնացնել ամսաթիվը։ Ես այնպես եմ հասկանում, որ հետաքրքրություն կա հանդիպելու։ Ռուսաստանում ցանկացած ժամանակ, ցանկացած վայրում, Սոչիում, Պետերբուրգում թե Մոսկվայում մենք ձեզ հետ կքննարկենք եւ կորոշենք։ Ղալատ կանեք, ոչ մի բան չեք որոշելու։ Հայ ժողովուրդը թույլ չի տալու, արևմուտքը թույլ չի տալու։ Այսուհետ Հայաստանի ապագան որոշելու է ոչ թե Տեր Պետրոսյանը, ոչ թե Քոչարյանն ու Սարգսյանը, ոչ թե Փաշինյանը կամ որևէ այլ Կրեմլի խամաճիկը, հայ ժողովրդի ապագան որոշելու է ինքը հայ ժողովուրդը իր իրական դաշնակիցների հետ միասին եւ վերջ Հաշված շապատներած առաջի հանրապետությունը վերածնվելու է։ Ազատ, անկախ Հայաստան։ Ազատ, անկախ Հայաստան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։